տունը հարս կբերեն։ Այս կեսուր օրը շարունակ, ամիսներ շարունակ սպասել որ հարսը վրիրան մամաս է, որը տունը հյուրեր գուկան, հարսը կեշտակով է դնելու, սինին ձեռնոր գուկա, կեսուրը կսեք այնիկ այն իմ դարների արանքը, կոնե հյուրերից կամեն չէ մամա կսել, կաղնիկ ասպես մեշկով, հարսս գուկա կհասնի կեսուրին, որիս է մամա ինքոն գնաչեք, հասնի սպես կենի, բիպ, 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 բի